Neyla? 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 Koçak. Koçak Aleksandre. Ես պեղի չի ամոց մեխոլ մեխո, կարգատարի թուարը թոգ իդապլա։ Ապա նելա պրտխիլատ, պրտխիլատ, դխելից ավլ ես զեմոդան։ Նելա, խելի, խելի ծավլ է թոգ էպս, խելի, խելի։ Խելի ծավլ է, խելի ծավլ է։ Խոճախ։ Պրիվետ։ Արա, արշ է էլի բաք հուզգադակ դեպա։ Չամոցուրդի, չամոցուրդի, Ալեկսանդրե, սատղամոտի խար, չամոցուրդի։ Մոյցադե, մոյցադե, չամոցուրդի, չամոցուրդի, մոդի չեմ թան, Ալեկսանդրե։